2015 թվականի վերջին օրն է այսօր 31 դեկտեմբերի 2015 թվական եւ ժամեր անց մենք բոլորս կդիմավորենք նոր 2016-ը բարի առավոտ ու թող այս լույսն իր հետ անկավ նրանից որ հոգսաշատ է օրը սկսվել բերի միայն բարի լավ դրամադրություն ու դուք ամփոփելով անցնող տարին միայն լավ կարևոր կետերը հիշեք ո՞տի մասին մոռանաք ու հավատաք որ 2016-ին ավելի լավ օրեր են լինելու Անայ ջան, չգիտեմ ինչի պատահական ուղղակի զուտ հենց սկսեցի իր ամանոյի մասին խոսել, Սևակի ամանոյի նվիրած գեղեցիկ բանաստեղծությունից հիշեցի մի փոքր ասեմ, ասում է արի նոր տարի գալուստը բարի եւ արթնացրուկ հոթնդուն քայլքով ուշ մնացածին քնով տարվածին տուրապակինում սրտով կոտրածին հիասթափվածին մի նոր հիացում սիրասթափվածին մի նոր միացում թող որ այս ամանորը ոչ թե իր հետ ինչպես հաճախ բերում է շատերի կյանքում հոգսեր դարդեր այլ թող բերի իսկապես մի նոր ինչու է կոչում նոր տարի թող որ նաեւ ոչ միայն դա թվի փոխվելն է այլ շատ մարդիկ հենց կապում են նոր երազանքները չէ՞ մտածում են որ նոր տարին ամեն դեպքում բնական է ամեն տարի վատ բաներ լինում են բայց ամեն տարի ամեն դեպքում այդ հույսը կա որ մի լավ բան կլինի եւ թող իսկապես այս տարին ես համար նորը լինի լավի առումով եւ ամենահիշարժան եւ գեղեցիկ տարիներից մեկը լինի իմ սիրելի շատ շատ սիրելի հերոսվածիտողներ ջան Հիմա նրանք ասում են հա հա Էդգար ջան հա ջան լսում ես դիզայները նոր տարում դու նոր Բռնեցի։ Մի խոսքով թող այս օրը իսկապես բարի լինի։ Եթե շտապում եք ամանորյա հոգսերի հետ միասին, չգիտեմ, ինչ որ հետաքրքիր մտածումներ մտցնեք ձեր առօրյայում, ուրեմն դա լավագույն տարբերակը միանշանակ ֆորտունա մարզային է։ Միացեք մեզ, ձայնը բարձրացեք, գնացեք խոհանոց, եկեք հյուրասենյակ, գնացեք խոհանոց, եկեք հյուրասենյակ։ Բայց ամեն դեպքում այնքան չեռնակ, որպեսզի արդեն հերրուտ շատ հերրուի չլինի երբ ձայնը։ Մեկ-մեկ կարող եք միջանցքից այ եսպես անել։ Այ եսպես։ Ցիկոլ։ Հետո այ եսպես։ Ու մենք ձեզ այսպես կասենք։ Այն շուշտ, այն շուշտ։ Եվ իհարկե ամանորին եւ ընդհանրապես տարվա բոլոր օրերին ամենա մարդու մոտ դրական զգացողություն առաջացնող հանգամանքներից մեկը դա նվեր ստանալն է եւ իհարկե ամանորը նաեւ կապված է նվերներ տալու հետ։ Սա միջև եւ երեք թիվի շատ ամերիկայից եկավ, նրանք շատ-շատ են սիրում սուբսիդիան տոներին նվերներ տալ եւ ամենաշատ ամերիկացիներ են ծախսում։ ինչը $700 կարող են ծախսել։ Եվ գլխավորը հենց խորհուրդը նվեր տալու մեջ է, ոչ թե սեղանը, չգիտեմ, ճոխությամբ զարդարելու։ Առհասարակ ինչ նվիրել, որովհետև սա ամենագեղեցիկ ու ամենահիշարժան ակնթարթներից մեկը կարող է լինել, ձեր ընտանիքի անդամներին, ընկերներին, բարեկամներին, սիրելիներին նվերներ մատուցել։ Հիմա մենք խոսենք կարճ այս մասին, իսկ ամբողջ հաղորդման ընթացքում կփորձենք իմի բերել իսկապես ինչ է իրենից ներկայացնում ամանորը, ինչ հետաքրքիր պատմություններ կան։ Օրինակ Հայրիկին կարելի է նվիրել քամիչ, սուրճ պատրաստելու սարք, էլեկտրոնային ծխախոտ հայրիկին մի նվիրեք, իսկ հա տատիկներին գիտեք ամենաշատը ինչ կուրախացնի ու ոչ միայն տատիկներին, այլ պապիկներին։ Ոչ Էդգար ջան, չնայած որ նոր տեխնիկայի, նոր հնարավորությունների, տեխնոլոգիաների դարաշրջան է, կա թողնես խոսեմ, վայ աստված։ Դու ընդհանրապես քանի տարուն ես ձմար պապին։ Ֆանտազիաս մի քիչ ուզում եմ զարգացնել անայ։ Այո, ֆանտազիաս ես բացենյակում։ Այո, ուշ հնարություն չեն տալիս ինձ զարգացնելու։ Շատ խղճ ես մեղ։ Աստված թող քեզ մյուս տարի միայն հնարություն ունենա ֆանտազիան զարգացնելու։ Եվ ես ուզում եի ասել նաև որ տատիկներին ու պապիկներին ամենաշատը հետաքրքրում են հեռախոսներ, բայց որոնց կոճակները մեծ կլինեն ու հնարավորությունները լավելի հեշտ, բա որ նրանք էլ ասեն, որ նոր տեխնոլոգիաներից օգտվում է։ Իսկապես։ Բայց իսկապես մի քիչ գլուխան են։ Թեև արդեն կարելի է ասել, արդեն ժամանակակից տատիկ-պապիկներ են։ Մի 10 տարի առաջ տատիկ-պապիկները այդ մասին անգամ չէին։ Այո, չէին կարող երազել, բայց հիմա շատ ավելի հեշտ է։ Գիտես ինչի հիշեցի։ 50-60 տարեկան պապիկ տատիկներ կան, որոնք արդեն 10 տարի օգտագործում են դա եւ շատ հեշտ է։ Հիշում ես մեր բակ առաջինում, երբ նոր էր բջային հեռախոսը։ Ահա։ Շատի։ Կարծում եմ դուք էլ հիշեցիք։ Մի խոսքով լավագույն հիշողություններով երաշտական կատարում առաջարկենք։ Հա, հիշում եմ Անայի ջան։ Ես գիտես այդ կար անգամ 200 կիլոմետրի վրա լսում եմ։ Ուրեմն թե այսպես, այո։ Խոսեցինք նվերներից, տեսնենք մեր ռեժիսորը ինչ կնվիրի մեզ այսօր։ Երաժշտական նվեր։ Ամբողջ տարվա ընթացքում բացենյակում շատ կարևոր թեմաներից մեկն է, թե ինչ պետք է նվիրեն կանայք տղամարդկանց ու ճիշտ հակառակը։ Հարգելի տղամարդիկ եւ հարգելի կանայք հեռուստաէկրանին մի քիչ մոտ նստեք, որ իմանաք թե ինչ կարելի է նվիրել, եթե հատկապես ձեր դիմացինի տղամարդուն կամ կնոջը նոր եք ճանաչում։ Մենք փորձենք այս ամենը ինի բերել հենց ամանորից առաջ նվերներ մատուցելու տեսանկյունից։ Էդգար, ասում ես ինչ են նվիրում կանանց։
Կարանց սովորաբար ամենաշատ տարածված նվերը Անահիտ ջան, դա ու ցանելիքն է, բայց անգամ այս դեպքում պետք է մի շնորհքանակ լինել, որովհետև քո սիրելի անձնավորությունը կարող է հենց այդ ֆիրմայի ոսանելիքը չի, այո, այդ ապրանքանիշը չի ցանկանում, այլ ուրիշ քաշիր այդպիսի բարդ ոլորտներ խոսակցական, մի խոսքով, իհարկե ամենացանկալի բաներից մեկը նաև դա ուղևորությունն է, եթե դուք հնարավորություն ունեք, ամենահրաշալի բանը դա կլինի, երբ որ երկու օգու համար տոմս վերցնեք մի տեղ գնալու հանգստանալ, նմանով իհարկե մեր օրերում սա մի քիչ դժվար խնդիր է, ոչ բոլորը կարող են նման թանկաճյուղներ իրենց թույլ տալ, բայց կարող եք օրինակ ինչ-որ մի տեղ պատվիրել, երկուսով գնալ նստել և հաճելի ժամանակ անցկացնել, դա կարող է հաճելի շատ նվեր լինել սիրելին, կամ գուցե եթե սիրելին սիրում է դահուկներ, դահուկավազք, հա, կամ նման բաներ, գուցե հենց նրա սիրելի ոչ այնքան թանկ, բայց նրա սիրելի հոբբին ժամանակ տրամադրել և դա կարող է լավագույն համանորյա նվերը լինել։ Հարգելի բարեկամներ, իսկ ահա տղամարդկանց ոչինչ այնքան չի ուրախացնում, որքան տեխնոլոգիաների հետ կապված նվերները, դա կարող է լինել համակարգիչ, iPad, iPhone, մի խոսքով հեռախոս, ինչ պատահի կարևոր, այո, կապված ինչ կա, այո, եւ ամենակարևոր որ այն տեխնիկա լինի եւ նրանք հասկանան, որ վայ, տեխնիկա է, շատ կարևոր է, հա, փաստորեն շատ, փաստորեն շատ կարևոր է, Անահիտ ջան, տղամարդկանց լավագույն նվերներից մեկը նաեւ շարֆերը, սպորտային պայուսակները եւ գլխավորապես փողկապ նեն են հատկապես նրանք, ովքեր ոլորտն է թելադրում, որ պետք է կոստյում, փողկապ, իսկ եթե ոլորտ այնքան էլ չի թելադրում, ուրեմն ցանկացած սպորտային իր նվեր կարող է ձեր սիրելի տղամարդուն ուրախացնել եւ լավագույն ամանորյա նվերը դառնալ նրա համար։ Հայերի բարեկամներ, նորաձևը նաեւ տղամարդկանց համար կազմակերպել ֆոտոսեսիա, որը վերջին ժամանակներում, այո, տղամարդկանց համար, Էդգար, այդպես մի զայրացիր, այսինքն կանայք, հիմա դες ինչ է գրված այստեղ, գրված է, դրա մի շատ սիրում ֆոտոսեսիա, հիմա ժամանակաշրջանը փոխվել է, մենք 21-րդ դարում ենք, իսկապես, լավ, գնանք առաջ, քանի տարի է այդ դարում ենք, Էդգար, եւ վերջում կարելի է համատեղ ֆոտոսեսիա կազմակերպել պրոֆեսիոնալ լուսանկարչի հետ, այսինքն, Էդգար, քո ասած կանայք որ կային, չէ, այո, այո, դրանց հետ մի նրանց հետ միասին նաև տղամարդիկ, ոչ թե միայն տղամարդկանց համար, այո, միասին, Էդգար ջան, զարթնիր, հա, ես հասկանում եմ, որ դու գիշերը տոլմա ես պատատել, ոչ միայն տոլմա, տան ինչքան պատատելու բան կա, ինձ են տալիս, բարձահարդարում տեսնեմ ինչ է պատատել Էդգար գիշերը։ Շատ կարևոր է նաև հասկանալ, թե առհասարակ ինչ չի կարելի նվիրել ամանորին, եւ մենք հենց այս ծրագրի այս հատվածում էլ կխոսենք այդ մասին, թե աշխարհի տարբեր կետերում տարբեր ազգություններ ինչից են խուսափում նվիրել հենց ամանորյա տոներին, որովհետեւ դա կարող է այլ ձևով ընկալվել, իսկ թե ինչ ձևով մենք կփորձենք առաջիկայում։ Եվ սիրելի հեռուստադիտողներ, սկսենք շոտլանդացիներից, նրանց չի կարելի ամանորին նվիրել հայելի, որովհետեւ ըստ գելտերի ավանդության դրանք անդրշիմի շիրիմյան աշխարհ անցում կատարելու միջոց են եւ վախենում են նրանք այդպիսի նվերներ ընդունել, նաեւ ամանորին չի կարելի շուշաններ նվիրել, որովհետեւ շուշանները նվիրում են նրանք միայն կրոնական տոներին, իսկ ամանորը նրանք կրոնական տոն չեն համարում։ Իսպանիայում չի կարելի նվիրել, հարգելի բարեկամներ, 13 թվով ծաղիկ, այսինքն երբ որ ծաղիկ են նվիրում, պետք է երթեք 13 ծաղիկ չնվիրեն, հա, այսինքն միշտ խուսափեն։ Նրանք նույնպես այդ ցնահավատությունների։ Որտեւ այո, նրանք մոտ եւս կա այդ ցնահավատություն, մասնավորապես 13-ի հետ, ուր մնաց թե ծաղիկը լինի 13, ասում են, որ դա նշանակում է, որ արցունքներ են նվիրում դիմացինին, այնպես որ եթե երբևէ այսպես միտք ունենաք Մեքսիկա մեկնելու, ծաղիկներ այն 13 չնվիրեք, 13 թվով։ Եթե դուք գտնուեք Ֆրանսիայում, հանկարծ տղամարդուն փողկապ չեն նվիրեք, որովհետև երբ որ ինչ-որ կին փողկապ են նվիրում տղամարդուն, դա նշանակում է կապելու, նրան կապելու ինչ-որ առաջարկ է, դրա համար փողկապ չեն տալու կապելու ակնարկ չանելու համար, իսկ անանց սովորաբար Ֆրանսիայում ընդունված է, որ միայն սիրելիցյալը կարող է նվիրել օծանելիք, այո, այնտեղ միայն ընկերը, ամուսինը կամ շատ մտերիմ մարդ է միայն կարող նվիրել օծանելիք։ Հարգելի բարեկամներ, իսկ ահա մեքսիկացիների մոտ ընդունված չէ շամպուն կամ մազերի հարդարման եւ հիգենայի պարագաներ նվիրել, որովհետեւ դա նրանց մոտ գնահատվում է որպես լուրջ խնդիրների առջև կանգնելու ակնարկ։ Եթե դուք նոր տարին ամանոր նշում եք արաբ կամ մուսուլման ընկերների հետ, նրանց չեք կարող նվիրել
կաշվե իրեր, որովհետև նրանց համար շատ կարևոր է ծագումը, ինչ կենթանուց է, ինչ կենթանու կաշվից է, ինչ ճանապարհով է այդ կաշվե հագուստը ստացվել, ինչպես նաև ալկոհոլ չեք կարող, ալկոհոլային պարունակությամբ խմիչքներ չեք կարող ներվիրել նրանց, որովհետև նրանց մոտ դա նույնպես շատ խիստ է դրված։ Ճապոնիայում առհասարակ հրաժարվում են սպիտակ գույնի ցանկացած նվեր տալուց, որովհետև այն վատ գույն է համարվում այս երկրում, այնպես որ ճապոնացիները երբեք սպիտակ իրեր միմյանց չեն նվիրում, հատկապես ամանորին։ Իսկ այժմ մենք պետք է գնանք դեպի տեսանյութ։ Գնանք։ Գնանք դեպի Անի առաջարկած տեսանյութ։ Այո, ստաֆետը հանձնում ենք Անին։ Ողջույն։ Ահա եւ մնաց հաշված ժամեր ամանորին, բայց էլ ինչ ամանոր առանց ձմեռպապի կամ Սանտա Կլաուսի։ Ճիշտ է, նրանց երկուսի առաքելությունն էլ նույնն է՝ բաժանել նվերներ աշխարհի բոլոր փոքրիկներին եւ վել յուրաքանչյուր տուն երջանկություն եւ ջերմություն։ Բայց չէ՞ որ կա տարբերություն նրանց միջև։ Տեսնենք թե ինչով են տարբերվում ձմեռպապն ու Սանտա Կլաուսը։ Նախ եւ առաջ գլխարկը։ Ձմեռպապը կրում է կարմիր գլխարկ, եզերված ճերմակ մորթով, իսկ ահա Սանտա Կլաուսի գլխարկը ավելի շուտ հիշեցնում է գիշերային թասակ պոմպոնով։ Հարցը նրանումն է, որ հերավոր Ռուսաստանում, իսկ ինչու հենց Ռուսաստանում, քանի որ ձմեռպապը մեր բոլորի սիրելի ծագումով գալիս է հենց Ռուսաստանից։ Շատ ցուրտ է եւ սառնամանիկներին դժվար թե ինչ-որ մեկը կարողանա դիմանալ դրսում գիշերային թասակով, այդ իսկ պատճառով ձմեռպապը կրում է գլխարկ ձմեռային մորթով եզերված։ Ինչ վերաբերում է ձևին, ապա այն պետք է լինի կարմիր գույնի, շատ դեպքերում այն պետք է զարդարված լինի արծաթով եւ մարգարիտներով։ Իսկ ինչ վերաբերում է ձևին, ապա ձմեռպապի գլխարկը կիսա օվալաձև է, քանի որ հենց շրջանաձև գլխարկները հատուկ են եղել միայն ռուսական ցարերին։ Ձմեռպապի մորուքը երկար է, մինչև գոտկատեղը հասնող, շատ դեպքերում նույնիսկ մինչև ոտքերը հատակը հասնող երկար մորուք դասական, իսկ Սանտա Կլաուսին կարճ է, միայն դեմքը ծածկող։ Վերնահագուստը։ Ձմեռպապը կրում է երկար տակ վերարկու, մինչև ոտքերը հասնող, իսկ ահա Սանտա Կլաուսի վերարկուն ավելի շուտ հիշեցնում է կարճեցված պիջակի։ Այստեղ եւս օգնության է գալիս եղանակային տարբերությունը։ Եվրոպայում, որտեղից գալիս է Սանտա Կլաուսը, այնքան էլ ցուրտ չէ եւ բոլորովին նման չէ ռուսական սառնամանիկներին, որտեղ առանց երկար վերարկուի չես կարող դիմանալ։ Ինչպես նաեւ ձմեռպապը կրում է գեղեցիկ մորթե գոտի համապատասխանեցված իր վերարկուի գույներին, իսկ ահա Սանտա Կլաուսի գոտին հիշեցնում է ավելի շուտ զինվորական գոտի, սև գույնի։ Ինչպես նաև ձմեռպապը կրում է ճերմակ ճտքակոշիկներ, ռուսական վալենկի, այսպես կոչված, իսկ ահա Սանտա Կլաուսը սև ճտքակոշիկներ, որոնք նույնպես հիշեցնում են զինվորական ճտքակոշիկները։ Ձմեռպապը իր ձեռքին միշտ կրում է գավազան, իսկ ահա Սանտա Կլաուսը ոչինչ։ Այս գավազանը սովորական գավազան չէ։ Նախ եւ առաջ այն օգնում է ավելի արագ եւ հեշտ հասնել բոլորի տները, քանի որ ձմեռպապը երբեմն սիրում է ճանապարհորդել ոտքով, իսկ երկրորդ այս գավազանը կախարդական է, քանի որ ըստ լեգենդի հենց գավազանի միջոցով էլ ձմեռպապը տարածում է սառնամանիք ամբողջ երկրով մեկ։ Սանտա Կլաուսը կրում է ակնոցներ, կարծես թե նա վատ է տեսնում եւ տեսողության հետ կապված խնդիրներ ունի, իսկ ձմեռպապն ահա շատ լավ է տեսնում եւ ոչ մի ակնոցի կարիք էլ չունի։ Ինչպես նաեւ Սանտա Կլաուսին կարող ենք տեսնել ծխամոր ծխելիս, եւ ի դեպ այս կերպարը գնալով ավելի ու ավելի հաճախ է սկսում հանդիպել, իսկ ձմեռպապը առողջ ապրելակերպով է ապրում եւ չի ծխում։ Վերջում օգնականների մասին։ Ձմեռպապի օգնականը նրա թոռնուհին է, Զյունանուշիկը, բոլորիս կողմից սիրված եւ բոլորիս շատ քաջ հայտնի, իսկ ահա Սանտա Կլաուսի օգնականները կախարդական էլֆերն են, ճիշտ է, բարի կերպարներ են, բայց անհայտ կասկածելի ծագումով։ Զյունանուշիկը ամենուրեք ուղեկցում է ձմեռպապին, նրա կերպարը սառած ջրերի, սառույցների սիմվոլն է հանդիսանում, Զյունանուշիկը միշտ կրում է ճերմակ զգեստներ։ Ինչով էլ որ տարբերվեն ձմեռպապն ու Սանտա Կլաուսը միմյանցից, թող որ նրանք բերեն միմիայն երջանկություն եւ ջերմություն։ Շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։
Ֆորտունան շարունակում է աշխատել եթերում, որի լույս, եթե հենց նոր եք միացրել ձեր հեռուստացույցը ու կապ չունի, եթե հեռուստացույցով չեք մեզ հետևում, նշանակում է նաև կարելի է online հետևել ու առավել եւս այո 3W fortunatv.am-ը եմ։ Հարգելի հեռուստադիտողներ, օպերատորը չի ուզում, որ դուք տեսնեք, թե մեր տաղավարում ովքեր են այս բանի հյուրընկալված, բայց որ տեսնեք, անպայման կուրախանաք, չէ՞ Էդգար։ Այս օպերատորը միշտ էնց է, ոչ մի ինչ չի ուզում։ Բայց դա ի՞նչ արած։ Նախանց, սիրով ներկայացնենք մեր հյուրերին, Հայկ Մարությանը եւ Գարիկ Պապյանը մեր տաղավարում, կարծում եմ, այո։ Ոչ ինձ։ Բարի լույս, բարձր տրամադրությամբ։ Ո՞նց եք ձեզ զգում մեր տաղավարում եւ Դբալավա տարածքում։ Հիմա Դբալավա տարածքում։ Լավ։ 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 Դբալավ։ Դբալավ։ Դա լորվա մարտիկ ախախոսն է, թե չգիտեք դրաման գազը։ Ես գիտեմ, ես գիտեմ, միշտ այդպեսի բան կա, չէ՞, որ հենց տեղացին դա որ ասում է ուրիշ համոհոտ ունի, որ դրսից գարս են, ուրիշ քաղաքից գարս են, փորձում են այդպես բանասել, ես ցտում եմ, թե ինչ որ բզբզում ես, էդ։ Գազը կասեմ, հա, լավ։ Ուզում ես ներխուժես։ Հա, ուզում ես ներխուժես։ Ազիս բան, տենց բաներ չեն կասում։ Դու գոնց ասում ես, խնդիր չկա։ Շատ լավ։ Առհասարակ խոսենք նախ ինչպես ձեր առավոտները սկսվում, հետո նաև անդրադառնանք թե ինչ ծրագիր է եւ առհասարակ այցելության մասին ինչպես են արտանանում, ինչպես է կարտանանում եւ ինչպես են սկսում ձեր առավոտները, խնդրեմ։ Առանձին են կարտանանում, կարող են ասել հարցան քանդրել։ Դա լիցի ոչ մի միտք չի փանակված։ Բայց մեկ-մեկ լինում է որ նաեւ միասին են կարտանանում այդ նկարանների ժամանակ։ Բայց դա տարվա մեջ մի քանի օր։ Դե ես ասեմ, լավ, որպեսի առավոտը աշխատանքային առումով, քանի որ շատ ուշ, միջև ուշ երեկոյան, միջև ուշ գիշեր աշխատում ենք, բավականին հաճախ առավոտը մեր սկսում են ժամը 1-ից 2-ից հետո, հա, 13:00 կամ 14:00, այն քնում ենք, որովհետև քնում ենք 5-ին 6-ին առավոտյան, փաստացի ուզում ենք մի փոքր հանգստանալ, որ կարողանանք շարունակել աշխատելը։ Դե բնականաբար որ ժամը 1-ին կամ 2-ին էս արթնանում, չեմ կարծում որ լավ է սկսում առավոտը։ Իսկ այգի դեպքում շատ ծածկ լինում առավոտը։ Այդքան է, իսկ Գարիկը օրինակը ես ոչ մի քիչ տարբեր է, երբ աշխատանքը թեև կվերջանա, չեմ կարողանում կառավարել, դա կարող է լինի 2-ին, 3-ին, 1-ին, 12-ին կապ չունի, բայց որ իմ արտանանալը կառավարում է փոքրիկը մեր տան, դա միանշանակ կապ չունի, երբեմն կնել արտանանում եմ 9-ից 10 մաքսիմում, եթե նայել է ուշ քնել։ Շատ։ Ոնց որ է, մենք զգախված չի արդեն։ Այսքան հարուստ գրաֆիկով աշխատելուց հետո գոնե ժամանակ լինում է ընթացքում հանգստանալու։ Մի քանի օր վերցրել։ Ասենք վաղը արթնանալուց հետո, քանի որ հարուստ գրաֆիկ արդեն դրամաբանական է։ Գիտեք ինչ, հանգստանալը տարբեր մարդկանց համար տարբեր բան է նշանակում։ Օրինակ ես հանգստանում ուրիշ բանի վրա աշխատելով։ Ես այսպես օրինակ չեմ հանգստանում, այսպես նստեմ, հանգստանամ, չի լինում, ես այդպես նեղվում։ Այո, ես գործի բնույթը փոխելով եմ հանգստանում, ինձ համար այն ժամանակը, որ ես ուղակի նստում եմ, կորած ժամանակ եմ համարում, բայց ոչ թե այդ փիլիսոփայության պատճառով եմ ուրիշ բանով զբաղվում, այլ իրոք ուրիշ բանով զբաղվելով եմ հանգստանում։ Դրա համար հենց այդ հարուստ գրաֆիկը դրանից էլ գալիս է։ Շատ անգամ, եթե ինչ-որ մեկին թվում է, որ ես հիմա ուրիշ աշխատանք եմ անում, ես ուղակի դա անելով հանգստանում եմ աշխատանքից, որով զբաղվում եք քիչ առաջ։ Շատ լավ։ Արդեն անդրադառնանք նաև Տավուշի Մարս այցելության մասին, սիրո գործակիցը նաև հասավ սահմանամերձ այստեղ։ Տպավորությունները ինչպիսին են եւ ինչ տպավորություններով, կարծիքներով խնդրեմ կիսվեք նաև մեր հեռուստադիտողների հետ։ Տպավորությունները կարող եմ ասել, որ մի բառով մենք երջանիկ ենք, որ կարողանում ենք այսօր այդ բանը անել, վերել մեր ֆիլմը, ցուցադրել սահմանամերձ գյուղերում։ Տեսնել այդ մարդկանց ուրախությունը, ժպիտները եւ երբ իրանք ընդհանրապես այդ պայն մոռանում են իրավիճակը, որը ցավոք սրտի ամեն օր, ամեն ժամ, ամեն վարկյան իրենց հետ է։ Իրոք դա երջանկությունը առանց չեմ չափազանցնում ինձ թվում է։ Մենք մեզ երջանիկ զգացինք այսօր։ Այդ պահերը, որ տեսանք, լրիվ այդ տպավորությունները, որ անգամ այդ ֆիլմը հենց ստեղծել են դրա համար, որ բերենք ստեղ ու այդ հաճույքը ստանանք։ Այսինքն տպավորություն կար մեր մոտ։ Շատ քիչ է, գնաս Էդգար ջան, շատ քիչ է լինում, որ առհասարակ գլոբալ ծրագրերը Երևանի սահմաններից դուրս են գալիս, հա, եւ կենտրոնացումը մայրաքաղաքից հասնում է նաեւ շրջաններ, մարզեր։ Ինչով է կարևորում, որ հանդիսատեսը լինի նաեւ սահմանում, սահմանից դուրս, Երևանից դուրս։ Դուք բացի այն, որ հանդիսատեսը լինի Երևանից դուրս, ամեն ինչը նաև պետք է լինի Երևանից դուրս։ Բայց ցավոք շատ քիչ է լինում այդպես։ Իրոք շատ ցավոք, գիտեք շատ վատ է, որ
մենք խոսում ենք, մենք հայերս աշխարհով ծրված եկ վերա, խոսում ենք այնպեսի բաներ ենք ասում, որ դրսից վերադառնան, բայց մենք չենք տեսնում, որ մենք կարիք ունենք ինքներս դուրս գալու մեր բներից ամեն մեկս, որ այդպես ինձ փակվել, եւ տեսնենք, որ միայն դրսի հայերը չեն, որ հայությունից կտրված են, մայրը քաղաքից դուրս հայերը կարծես կտրված են ամեն ինչից, ինչը որ ծնվում է Երևանում եւ կոչվում է իբր հայության համար ինչ որ նոր բան, նոր հարթակ։ Չէ, մենք այսօր գնացինք միտեղ, որտեղ մարդիկ ունեին, գիտեք, կարիքները տարբեր են լինում, բայց ամենակարևոր կարիքը, որ փողով չես գնի, աշխատելով չես ունենա, դա ուշադրությունն է, ուշադրության կարիք ունեն մարդիկ, մինիմալ բաներ։ Մենք գնացինք մեր չափով, մեր չափաբաժնով մեր ուշադրությունը դարձնելու, բայց պատկերացեք նույնիսկ այն մարդիկ, ովքեր ունեն ուշադրության կարիք, այն տիպի ուշադրություն մեզ դարձեցին, այնպես դիմավորեցին այդ հյուրընկալությունը, որի մասին մենք փոքր ժամանակվանից գիտենք, թե ինչպես են գյուղերում հյուրընկալ լինում, գիտեք ինչ տիպի ապացուցեցին մարդիկ, որ դա երբեք չի անցել, չի մաշել, ոչինչ չի փոխվել։ Մենք գնում ենք ֆիլմ ցույց տալու միտեղ, որտեղ ֆիլմի մեջ են ապրում մարդիկ, իրականում այն ինչ որ նրանք պատմում են մեզ, ինչ է կատարվել գիշերը 1 օր առաջ, դա մեզ համար ֆիլմի է նման ուղղակի, բայց այն ինչ երջանկություն ու շփիտ ու մտերմություն, որ այդ մարդիկ են ցույց տալիս, դա առհասարակ չէր բռնում այն սցենարի հետ, որոնք քիչ առաջ իրանք մեզ ներկայացնում են, դա ֆանտաստիկ ուղղակի տարբերություն է, իրոք հուզվելու աստիճանի այնտեղից դուրս ենք եկել այս գաղափարությունը հուզվելու աստիճանի, որ այսպես ապշած դուրս են գալիս, ասում ենք ոնց կարա այսպես լինի, էլի։ Ես ուզում եմ թե մեր թե բոլորի, նաև Սահմանամերձ գյուղի բնակիչների առնի շնորհակալություն հայտնել, ովքեր չգիտեն, ասեմ, որ պրոյեկտը լիովին անվճար էր, նաև թե ձեզ, թե պրոյեկտի ղեկավարությանը, որ կարողացել եք անվճար այդ մարդկանց այդ գործը լավ բարի գործը անել, եւ հետարքիր է կան տարբեր վայրերում արձագանքների տարբերություն, ենթադրենք ֆիլմի այս հատվածում, ենթադրենք կարող են ծաղել այս հանդիսատեսը մեկ ուրիշ տեղ, դա չընկալվի ուրիշ տեղի վրա, ուրիշ հատվածում դիտ ծաղենք, կա տարբերություն, ինչեւ Հայկը պատասխանի, նա կպատասխանի, ուղղակի ուզեմ ասել, որ այս պրոյեկտի գլխին հենց կանգնած է Հայկը իր թիմի հետ, Տիգրանը քիչ անց Հայկը կխոսի իր մասին, հենց բարեգործական այս ակցիան իրենց միտքն է եղել, բայց գիտեք, կա երկու տեսակ այս բարեգործական ակցիայի, որ ֆիլմը այնտեղ ցուցադրվել անվճար, եւ որ մենք գնայինք ինքներս այդ ֆիլմը ներկայացնենք, նույնիսկ դրա ջատագովը եղել է Հայկը, առաջարկել է, միանշանակ ընդունվել է այդ ամենը ու իրականացվել է։ Հրաշալի է։ Ես շնորհակալ եմ առաջին հերթին եւ Գարիկին եւ տղաներին, նաեւ միասին ենք այսօր սցենարիստն է մեզ հետ, այստեղ դե բնականաբար չեն տեսնի մեր հեռուստադիտողները։ Ես խաբար տամ, հա, կադրի մյուս կողմում։ Այո, կադրի մյուս կողմում եւ ֆիլմի սցենարի հեղինակ եւ ֆիլմի ռեժիսորը, ռեժիսորներից մեկը Արմանը Մարությունյան, Վագնե Խաչատրյան ֆիլմի մյուս ռեժիսորը շատ էր իրոք ուզում գալ, բայց չստացվեց, ամենի դեպս շատ մեծ ոգևորությամբ մենք բոլորս եկանք, որ այո, անձնապես ներկա լինենք, որովհետև դա էլ էլի ուշադրության մի մասնիկ է, մի փոքր, բայց մասնիկ է, որ մարդիկ տեսնում են, որ այո, ֆիլմի ստեղծողները եկել են իրենց ֆիլմը ներկայացնել իրենց, դա կարևոր է։ Իսկ ինչպես Գարիկը ասեց, կուզենայի ասել ընդհանրապես թմի քաղաքականության մասին, մեզ մոտ դա դրված է խիստ կերպով, ինչ որ ցուցադրվում է մայրաքաղաքում, պետք է ցուցադրվի ամբողջ Հայաստանում։ Մենք չենք դնում տարբերություն մայրաքաղաքի եւ ընդհանրապես մայրաքաղաքից դուրս եւ ներս հասկացողությունը, մեր համար դա անընդունելի է։ Դրա համար ֆիլմը ցուցադրվում է բոլոր մարզերում, այդտեղ որտեղ կան կինոթատրոններ, ցավոսրտի շատ տեղեր չկան կինոթատրոններ, իսկ մնացած տեղերը, որտեղ կինոթատրոնները գոյություն չունեն առհասարակ, մենք ստեղծում ենք կինոթատրոններ, դա կլինի դպրոցի դահլիճում, ինչ որ ուրիշ դահլիճ, թատրոնում, ինչ որ թատրոնի սրահ դահլիճում եւ այլն եւ այլն, ստեղծում ենք շատ պրոֆեսիոնալ մակարդակի կինոթատրոն, շարժական, որը կարող եմ ասել գրեթե չի զիջում կամ նաև չի զիջում մայրաքաղաքի կինոթատրոններին, թե ձայնային էֆեկտներով, թե հենց էկրանի որակով, այնպես որ մայրաքաղաքից դուրս գտնվող յուրաքանչյուր դիտող, մեր ֆիլմի դիտողը տեսնում է եւ վայելում է նույն կերպ, ինչպես վայելում են Երևանում։ Գնային քաղաքականությունը նաեւ նույնպես վերանայվում է եւ ամեն շրջանում իր տոմսերը ունեն իրենց ճիշտ գինը, այն գինը, որը մարդը կարող է վճարել եւ գալ նայել, տեսնել մեր ֆիլմը, եւ բնականաբար յուրահատուկ տեղեր կան, որտեղ նաեւ անվճար է ցուցադրվում, որովհետեւ հասկանում ենք, որ մարդիկ ուղղակիորեն այդ գումարը չունեն, բայց իրենք պետք է վայելեն մեր ֆիլմը եւ դա արվում է։ Առհասարակ առաջին խոսքերը, կարծիքները ինչպիսին էին, եթե վերադառնանք հենց ամենասկզբից, երբ որ բարձրացավ էկրան ֆիլմը, սիրո գործակիցը, առաջին
կարծիքը ինչպիսին էր եւ ինչ կարծիքներ կար հասարակ լսել։ Ինչ եմ գայք։ Գարիկը շատ մարդկանց հետ աշխատում է։ Տարբեր։ Ամենատպավորվածը։ Չեմ կարող առանձնացնել։ Չգիտեմ, գիտեք, լավ կարծիքները չեմ կարող մանրամասնել, մի տեսակ ինձ անհարմար եմ զգում կոնկրետ։ Լավ տարբեր տեղերում։ Բայց իրոք կա լավ կարծիք եւ կա շատ լավ կարծիք։ Չէ, կա իրոք լավ կարծիք եւ կա նորմալ բացատրված եւ հիմնավորված վատ կարծիք։ Օբյեկտիվ է շատ հետաքրքիր։ Այ երբ որ լավը լսում ես, ուրախանում ես եւ հիմնավորված վատի դեպքում էլ կարող ես ուրախանալ, որտեղ գիտես դրանից ինչ կարեցիր։ Բայց կան անիմաստ կարծիքներ, որոնք իրոք ոչ ասողը իր կարծիքի տերն է, ոչ էլ դու լսելուց ինչ որ բան է մեջը փոխում։ Այնպես որ տարբեր էր։ Քննադատներ ունեք։ Շատ շատ ունեն քննադատներ։ Եվ հատկապես ովքեր են ձեր քննադատները։ Երկրում առհասարակ ինչպես եք վերաբերվում այդ դեպքում։ Ես օրինակ Գարիկի քննադատները շատ են, որ ասում է շատ, բարձ ասեմ։ Օրինակ եթե նույն համեր Սուպերմամայի ֆիլմը տեսնեք, եթե հենց փաստերով խոսենք, որովհետեւ sense չես կարող, քանի հոգի քեզ տեսավ ասեցի լավը թե վատը, դե բարձ ասեմ մեծ ամասնությունը 99%-ը մեզ տեսնողների ասում է լավը։ Ես իմ էությամբ նրանց մարդն եմ, որ ես յուրաքանչյուր պահին ասում եմ այն ինչ որ մտածում, դրա համար մարդիկ եթե վատ բան են մտածում մի բանի մասին, իմ նկարած մեր ինչ որ ես մի բանի մեջ կամ, իրանք այդ վատը ասում են, որովհետև գիտեն, որ վաղը ես իրանց եմ ասելու միևնույնը, այդպես խթիր չկա։ Բայց նայում ենք օբյեկտիվ, հա, չգիտեմ, ընդհանրեն YouTube-ը մոտ 6 միլիոն Սուպերմաման դիտում ունի, դա մեծ թիվ է իրականում ֆիլմի համար, որովհետև YouTube-ը նոր օրենքներ է մտցրել, որ պետք է ինչ-որ 30 թե 50%-ից ավել նայես, նայես ժամանակ, որ քեզ դիտում հաշվի, չես կարա կլիկ անես, կլիկը դա view չի համարում, այսինքն 6 միլիոն մարդ մոտ մի ժամից ավել նայել է այդ ֆիլմը, նշանակում է ամբողջ ֆիլմը նայել։ Եվ այնտեղ լայքերի քանակը եւ դիսլայքերի, հա, դրանով ես նա ընդհանրապես նայում մարդկանց դուր եկե թե չէ, եւ տարբերությունը շատ մեծ է։ Ես չեմ հիշում ինչքան է, չգիտեմ, ընդենք 3000-ը 30-ի դեմ, հա, այսինքն մոտավորապես էլի կամ չեմ, չգիտեմ, 30000-ը 3000-ի դեմ։ Այսինքն բավականին մեծ տարբերությունը, ինչը խոսում է նրա մասին, որ մարդկանց դուր է գալիս։ Բացի այդ բազմաթիվ բազմա կասեմ 1000 նամակներ են գալի էլեկտրոնային այս տարբեր, որոնք մարդիկ ոչ թե ասում են, բայց ինչ լավներ, այլ շնորհակալություն են հայտնում ֆիլմի ստեղծման համար եւ այլն։ Այդ ամեն ինչը պարզա, բայց նաեւ այդ նաեւ հետաքրքիրը նաեւ որ այն մարդիկ, ովքեր ով ում դուրը չի գալի, դա էլ նորմալ, որովհետեւ մարդկա այդ մի բանը բոլորիս ենթադրենք ինչ որ մի ձևի հյութ դուր չի գալիս, հա, մեկին դուր է գալիս խնձորի հյութը, ուսին գազարի հյութը, եւ դա նորմալ է։ Հիմա ի՞նչ որ խնձորի հյութը վատն է։ Նայածում համարավա։ Հա, նայածում համարավա։ Իսկ ի՞նչ կապված է, դուք հարցրեցիք նաեւ այս անգամ ո՞նց ընդունվեց, ի՞նչներ տարբերությունը դահլիճներում, չէ՞, ասած շատ հետաքրքիր հարց է դա, որովհետեւ այո, ոչ միայն շրջաններում կամ երկրներում է տարբեր, օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգներում մեր ֆիլմի դիտողը, հա, Երևանում, Վանաձորում, Գյումրիում, թե անգամ Երևանում ենթադրենք, հա, տարբեր ժամերի դիտման ժամանակ տարբերացում։ Դա նույն օրվա տարբեր ժամերի դիտման ժամանակ տարբեր տեղեր, տարբեր ձևի ծիծաղում եւ տարբեր ձև հուզվում։ Անկամ այդ էլ բնականաբար նաեւ շատ ավելի շատ տարբերվում են երկրները եւ շրջանները ամեն ինչը։ Իրոք շատ է կախված ինչ տարիքային խումբ է այդ պահին նստած եւ այդ տարիքային խումբը ինչ նախասիրություններ ունի։ Շատ տարբեր, բայց ընդհանրապես բնականաբար մի ասեր է լինում, մի տեղեր կան, որ վստահաբար այդ տեղերը շատ են ծիծաղում, մի տեղ ավելի քիչ, իսկ այս անգամ օրինակ ես նկատեցի, որ հենց պրեմիերայից հետո շատ եւ շատ հենց մեր կոլեգաներ, ռեժիսորներ, բավականին հայտնի եւ անունով գովեցին ֆիլմը։ Դա շատ հազվադեպ է լինում, ես ձեզ ասեմ։ Ընդհանրապես ասում են, հա, լավ էր, բան ու գնում են կամ փորձում են չասեն ոչ մի, որովհետեւ չեն ուզում վատը ասեն, լավն էլ գտնում են ու սխալա, որ ասեն, մի ձև փախնում են կամերաների մոտից, բայց ես անգամ ես զգացի, որ անգամ իրանք քթան կամերաները, կոպիտ եմ ասում, այսինքն երբ որ եկան հարցալու, նրանք չխուսափեցին եւ բավականին հետարքիր որակավորումներ տվեցին, շատ ոչ թե ավելի շատ գովացին, բայց այնտեղ կարևորը որակավորումներ, որ տղաները գտել են ճիշտ ֆորմատ, այդ ֆորմատի մեջ ճիշտ աշխատում են, դա ամենագլխավոր եւ կարեւոր որակավորումն էր մեզ համար, ինչը եւ իրենք իրավացին։ Այսինքն մենք կարողացել ենք այս ֆորմատի մեջ ճիշտ բաների հասնել, անել
այնքան արեցինք, այնքան այդ հաջողությունը, որ մարդիկ արդեն այո ասում են, այս մարդիկ կթել են։ Մեր համար ամենամեծ բանը դա է, ինձ թվում է, այս պահին։ Վանաձորի հանդիսատեսից ինչ կասեք, Գարիկ։ Ինչ ֆիքսեցիք։ Հասարակ։ Վանաձորից կարծիքներ։ Այո, եղել է։ Ես մենք Վանաձորի հանդիսատեսին ճանաչում ենք միայն ես անձամբ, ճանաչում եմ իմ բնակավարում, երբ որ այստեղ գալիս ենք երիտների, անչափ հումորին ճիշտ ռեակցիա տվող, ճիշտ գնահատող հանդիսատեսը մենք կարոտում ենք, միշտ չափազանց լավ է անցել այստեղ համերգները։ Իրոք առանձնացող համերգներ են, թե իրենց հիշողություններով, քանի որ մենք ինքներս նստում ենք, հիշում ենք մեկ-մեկ մեր համերգներին պատահած ինչ-որ բաներ, եւ Վանաձորը իրոք այդ հիշողությունների մեջ մեծ տեղ ունի։ Որտեւ շատ ծիծաղելու դեպքերն են ստեղ։ Հիմա չասեք պատմեք, որովհետեւ եթերը ինչի, բայց ինքը շատ հրաշալի պատմություններ են այստեղ կատարվել, էլի։ Անկեղծ պետք է նշեմ, երբ որ առաջին անգամ տեսա Ալաբալանիցան, անկեղծ ասացի, որ սա երթի առաջին ֆիլմն էր հայկական, որտեղ վերջին շրջանում իհարկե նկարահանված, որը հրաշալի սոցիալական ուղերձ ուներ եւ լավ բարքեր սովորեցնում, այսինքն բացի այն, որ լավ ծիծաղում ես, նաեւ շատ բաներ սովորեցնում, շատ գեղեցիկ արժեքներ սովորեցնում։ Չեք կարծում, որ սա պետք է շարունակական լինի եւ ծիծաղեցնելը կարծես հիմա վերջին ժամանակներում մի քիչ ինքնանպատակ դեր է կրում եւ նաեւ պետք է ծիծաղելի միջոցով շատ բաներ սովորեցնել։ Ասեմ, որ ընդհանրապես ամեն թիմ կարող է իր ոճը ունենալ եւ մեկը մտածի, որ չէ, ես միայն ծիծաղեցնում եմ, մյուսը մտածի, որ այո, ես ծիծաղեցնում եմ եւ ինչ որ մեսիջ եմ տալիս, երրորդը մտածի, ասի, մի անգամ կծիծաղեցնեմ, մի անգամ մեսիջ կտամ։ Բոլորն էլ ընդունելի են, եթե ես հիմա ասեմ, որ այո, ճիշտ է, նա չի ասի, որ դա ճիշտ է կամ սխալն է, բայց մեր թիմը հենց այդ քաղաքականությունը ունի, որ մենք այո, փորձում ենք եւ ծիծաղեցնել եւ ինչ որ մեսիջ տալ հանրությանը։ Մենք աշխատում ենք այդ մեսիջները լինեն ճիշտ է պարզ, բայց մեր կարծիքով ճիշտ այսօրվա համար, այս դարաշրջանում, այս կարելի ասել շրջանում, որ մենք ապրում ենք բոլորս, ինքը պարզ է նրանով, որ այո, մեր ֆիլմերում բարին հաղթում է, հեփի էնդ, այո, հեփի էնդ է, բայց բազմիցս նշել եմ, մեզ համար դա կարևոր է, որ այս ռեալ բարդ կյանքում, դժվար կյանքում, որ մարդիկ առօրյայում հանդիպեն բազում պրոբլեմների, փորձում են հաղթարել դրանք, գան մեզ մոտ եւ տեսնեն, որ այո, իրենք կարող են կյանքում ապրել ճիշտ եւ հաղթել։ Մենք ցույց ենք տալիս մի աշխարհ, որտեղ հաղթում է սերը, որտեղ հաղթում է ընկերությունը։ Եվ մենք գտնում ենք, որ այո, չգիտեմ, այս կյանքում ինչպես է, բայց մեր կյանքում, մեր ստեղծած աշխարհում դա պետք է պարտադիր այդպես լինի։ Առհասարակ, քանի որ հաղթանակների մասին խոս գնաց, նաև կան կերպարներ, որոնք հիշողության մեջ հատուկ տեղ ունեն ու մշտապես հաղթում են ձեր մյուս կերպարներին։ Դա բարդ հարցը դու էր։ Բարձեցնեմ։ Տպավոր կա կերպար, որ գտնում եք նրան նաև ձեր մեջ, եւ առհասարակ կերպարի ընտրությունը ինչպես է կատարվում։ Ֆիլմերի հետ կապված կարող եմ ասել, կերպարները ընտրվում են հենց սցենարի, հենց սցենարը գրելուց էր, այսինքն ոչ թե կերպարի վրա սցենարն է կառուցվում, այլ սցենարի կառուցման մեջ կառուցվում է կերպարը, որովհետև մոտեցումները տարբեր կարող են լինել, դու կարող ես կերպար ունենալ հետարքի եւ այդ կերպարի շուրջ կամ երկու կերպար սկսես կառուցել սցենար, եւ կարող ես իրավիճակ ունենալ սցենարը կառուցել, որտեղից ծնվեն կերպարները։ Մենք աշխատում ենք այս իմ ասած երկրորդ տարբերակով, որ մենք սցենարը եւ դրամատուրգիան, հա, այդ ինչ որ մի պատմություն կա, որտեղ ծնվում են կերպարներ, ու մենք ծնում ենք հենց այդ իրավիճակներից կերպարներին։ Իմիջալոց օգտվելով առիթից, կուզնայ ասել նաեւ, որ այս սուպերմամայը նույնպես, բայց օրինակ այս ֆիլմում շատ գովում էին նաեւ Գարիկի կերպարը, որը շատ հետաքրքիր է ստացվել, օրինակ ինչ շատ են ասել, շատ մարդիկ գովացել են Գարիկի կերպարը, որը ստացվել է, ինքը շատ հետաքրքիր ազնիվ ընկերոջ կերպար է ստացել, որով նաև շատ ծիծաղալու էր։ Պատահում է, որ հենց ստացած իրավիճակում կարող է ընթացքը փոխվել, այսինքն սցենարին հակառակ ինչ-որ մի բան գնալ, սցենարիստը այսպես է գրել, բայց մի պահ է ստացվում, որ շատ ավելի համով է ստացվում, ասում եք, բերեք այսպես անենք եւ ընթացքը փոխվում է։ Այդ ազնիվ կերպարի մեջ նման բան ստացվել է, Գարիկ։ Ցավոտ կողմ են ներկա։ Շատ, գիտեք ինչի ցավոտ, ուրեմն ես ինքս ձևավորվել եմ մի բնակավարում, որտեղ իմպրովիզը շատ մեծ տեղ ունի։ Այո։ Իսկ երբ որ Հայկենց հետ սկսել եմ համագործակցել, մտել եմ մի տեղ, որտեղ սկզբունքային իմպրովիզը զրոյի է հասնած, այսինքն սցենարը այնքան մանրամասն է մշակած մինչև այդ, ռեժիսորը բարարբար գիտի աշխատել, երբ որ մոտենում ես նույնիսկ ֆանտաստիկ ինչ-որի ձևով,
չի էլ ծիծաղում, պահում է ծիծաղում, որ չլինի, որ դե լավներ, բայց չարեցնում։ Չէ, մեր հասկանանք, ծերում են, ծերում են, ինքը, այստեղ դրվածքը ֆիլմերում, հայկենց մոտ, զրո իմպրովիզ, այնպես որ ոչ, չունի ձեր հարցը, ես ուզում եմ ֆիլմի ղեկավարների մոտ այս հարցը բարձրացնեմ, հաջորդ սցենարը գրելիս մեկ սցենարիստ ունեմ ուզում խնդրեմ, թող տեղ-տեղ, տեղեր թողեն, բաց, ազատ, մենք լրացնենք, մեծ, սենց տեղեր, սպեյսեր թողեն, այո, իհարկե, բայց օրինակ մեր նյուս ֆորմատը ֆիլմերի մեջ իրոք այդպես է, ու ես էլ որպես դերասան երբ մի բան առաջարկում, ուժը կարիքին ինձ հալալ եղբայրն է ռեժիսորը, բայց կրթ, մյուս ռեժիսորն էլ մանկության ընկեր է, բայց կրթ, հա, չէ, այդ ու այդ, բայց ունենք կարգին հաղորդման ժամանակ, որ մինի ֆիլմեր էր կարելի ասել, այն ժամանակ ինչ ուզում անում էինք, այն առումով, որ եթե լավ բան ծնվում էր, մեզ թույլ էինք տալիս։ Լավ էր էլի։ Գործակիցին ձեր կերպարի մասին Գարիկ, ազնիվ ընկեր, հարազատ էր։ Իհարկե, ես ասում եմ։ Իսկ ինչքանով էր ծիծաղելու նաև, որովհետև Հայկ նշեց իր խոսքում, էր ծիծաղելու։ Գիտեք, այդ կերպարը ինքը շատ միամիտ, միամիտ, բայց շատ ազնիվ ընկերասեր։ Լռեցի էր։ Միամիտ։ Հա, որ ասեմ, հա, նորմալ է, չէ՞։ Ինքը համ միամիտ էր, համ ազնիվ էր, համ էլ ինքը լինելով միամիտ, շատ համոզված չլինելով իր ուժերի վրա, որտեղ ամեն անգամ ձախողում էր, մեկ է իր ուժի ներածին չափով ամեն ինչ անում էր, որ իր ընկերոջը ինչ-որ խնդիրներից կարողանար դուրս հանել, երբ որ իրավիճակներ էր առաջանում։ Դա հետաքրքիր մարդու տեսակ է, ով գիտի, որ ինքը ամեն ինչ չի կարող, բայց ինչ կարող է սրտանց անում է։ Սատլա։ Եվ ուղղակի ընկնում է ծիծաղելի պատմությունների մեջ։ Կարգին հաղորդումը լուրջ բրենդ դարձավ Հայաստանում եւ նոր ցանկություն չկա ինչ որ կերպ էլի վերադառնալ սիթքոմերի այդպես փոքրիկ։ Թե ասեմ, վերջ մտանք ֆիլմ արդեն։ Չէ, ընդհանրապես այդպեսի բան չկա, մենք միմա ֆիլմ ենք անում, հաղորդումների հետ կապ չունենք, մենք անում ենք ամեն ինչ ինչը որակով եւ լավ է։ Ուղղակի այս շրջանում մենք գտնում ենք, որ որակը կարողանում ենք ապովել հենց ֆիլմերում։ Հեռուստահաղորդումներում այսօր շատ ավելի դժվար է ապահովել որակը, քանի որ ես դա կապեմ շատ օբյեկտիվ պատճառների հետ, իրոք ճգնաժամ է եւ հեռուստատեսությունը նույնպես ճգնաժամ է եւ այդ ճգնաժամը ֆինանսականի նկատմամբ ճգնաժամ, ֆինանսական ճգնաժամը սկսում է բերել նաեւ որակական ճգնաժամի, այսինքն չես կարողանում բավարար մասնագետների ներգրավել եւ լավ մասնագետներ ներգրավել աշխատանքի մեջ, որ ստանաս այն որակը, որը ուզում ես։ Դրա համար մենք մի փոքր մեր ոլորտը փոխել ենք, որտեղ կարողանում ենք ժամանակ ունենալ եւ ժամանակի հաշվին 1 տարի մոտավորապես տևում է ֆիլմի ստեղծումը, 1 տարվա ընթացքում ժամանակի աշխատանքի հաշվին, ոչ թե գումարի, այլ արդեն աշխատանքի հաշվին եւ ժամանակի հաշվին այդ որակը ստանալ։ Սիրո գործակիցի հետ կապված նաեւ ինչպիսի հեռանկարներ կան առաջիկայում, գուցե միջազգային ասպարես, հա՞։ Դե ես ասեմ, պարզ Սուպերմաման ֆիլմը օրինակ թարգմանվեց, գնաց ռուսաստանյան շուկա, այնտեղ ինչ որ հաջողություններ ունեցավ եւ այլն, բայց դե ավելի շատ երևի հայերն են գալիս նայում, որովհետեւ մեր հայրենակիցներ կան, որոնք հայերեն չեն խոսում։ Նրանք պետք է ռուսերեն դիտեն ֆիլմը եւ հաճելի են միևնույնն է, որ թեկուզ ռուսերենով դիտում են, բայց շատ դժվար կլինի, դա իմ մտածումն է, ես չեմ հավատում, որ ռուսաստանյան հանդիսատեսին հետարքիր կլինի մի ֆիլմ, որը ամբողջությամբ հայկական, հա, դերասաններով, հայաստանի դերասաններով լինի, նրանք չեն ճանաչում այդ դերասաններին, չեն սիրում, այսպես ասեմ, եւ շատ դժվար է միանգամից մի ֆիլմ իրենց մատուցել։ Հա, եթե լինի ֆիլմ, օրինակ ես հավատում եմ նրան, որ թե Սուպերմաման, թե Սիրո գործակիցը կարել են նույն ֆիլմը նկարել ռուսաստանի աստղերով, այդը կարող է սիրվել։ Դա հայկական հումորի հոտն է։ Դա իմ մոտ, դե գիտեք, մեր հումորը տարբերում է իրենց հումորին, իհարկե կան ընդհանուր բաներ, որը մեզ թողել է սովետական շրջանը, մենք գիտենք ինչ են սիրում իրենք, իրենք գիտեն ինչ են սիրում մենք, մենք ծիծաղում ենք նույն բաների վրա, բայց միևնույնն է, տարբերությունները մեծ են։ Ես գտնում եմ, որ ավելի շատ այդ ուղղությամբ է պետք աշխատել, այսինքն ստեղծել ամեն երկրի համար Ֆրանսիայի նման մեծ կինոարտադրող երկիր, որը ստեղծում է շատ ուժեղ, քիշեք, կինոկատակերպություններ, Ամերիկայի Միացյալ Նահանգներում երբեք նույն դերասաններով այդ կինոկատակերպությունը չեր գնում։ Նույն կինոկատակերպությունը վերցնում էին 1-ին-1, նույն սցենարով նկարանում էին ընտեղի դերասանները եւ արդեն մատուցում էին իրենց հանդիսատեսին եւ հաջողություններ ունենում։ Այսինքն այդ պրակտիկան կա։
Շուտով ամանորը եւ հետարքի է ձմեր պապիկին արդեն գրել եք նամակ։ Տոներն են մտնում, ծախսերն են շատ անկարիք։ Ես ձմեր պապիկին հասցնում ուղարկել են նամակները, որ ես եմ ստանում ձմեր պապիկի անունը։ Ինչ բավանդակությամբ։ Որ ձմեր պապիկը հասցնի այդ բերի ու շատ ենք աշխատում այդ մտությամբ, որ հասցնի ձմեր պապիկը այդ բերի։ Լավ, եկեք գնանք մանկությունը, հա, ինչպիսի նամակներ եք ձմեր պապին գրում։ Ինչ տխուր է։ Ես չէ, այն ամենայնիվ հետաքրքիր է։ Ինձ էլ հետաքրքիր ուր կորան այդ նամակները, ճիշտ ասած, հասան չի հասան։ Գրում ենք, հետ հետաքրքիր, մենք այն ժամանակ մինչև հիմա էլ այդ հրաշքին հավատում ենք, այն ժամանակ էլ շատ հավատում ենք այդ հրաշքին, սրտանց ենք մոտենում, մեր ժամանակ դեռ նվերների չափերը այն չափերի չէր, որ տոնածառի տակ փտրենք, մենք ավանդական բարձի տակից էինք փնտրում այդ ամեն ինչը մարդից։ Բարձ շրված բլիթկի տեսքով կամ ինչ-որ մարդը գտնում ենք ամեն դեպքում։ Խաղալի կեր բան։ Գտնում ենք, գրում ենք, բաներ են գրում, էլի վերաբար։ Ես հիշում եմ, որ այդ մի բանը շատ լավ եմ հիշում, որ երազում էի գնաց կունենալ։ Եվ ի վերջո ձմեր պապիկը բերեց գնացք, ես չգիտեմ, դուք ավելի երևի տարիքով մի քիչ փոքր եք, այդ սովետական շրջանում այտենց գնացքներ կային, կհիշեք թե ոչ, որը երազանքի պես բաներ էլի։ Այդ տարի ես էլ այնուին գրեմ մի հատ էր եղել։ Գնաց պաստորեն, բայց ամենուր լավ էս գնացքը որ կոնեմ։ Միանգամից չբերեց ձմեր պապը, իրոք վագոն վագոն։ Ինչու՞ հա, երկար սպասեցի 2-3 տարի, դե գիտեք սովետական միությունում ամեն ինչ չէր, որ կար խանութներում, այն տարի որ եղավ խանութում ձմեր պապը բերեց իրեն։ Իսկ հասարակ 2015-ից ինչ կարող եք ասել, եթե փորձենք ամփոփել 2015 անցնող տարին ինչպիսին էր ձեզ համար։ Աշխատանքային առումով կարելի ասել պատղաբեր էր, հետաքրքիր էր, բայց ընդհանուր այս տարին, ընդհանուր ինչքան էլ աշխատանքը հետաքրքիր լիներ եւ այն եւ այն, այս տարին շատ հույզեր ուներ իր մեջ, իրոք։ Հիշում ենք բոլորս 100 ամյակներ եւ երկար բոլորս այդ ամեն ինչի տպավորության տակ ենք եւ այդ ամեն ինչի մեջ ենք։ Տարբեր բաներ եղավ այս տարի, շատ մեզ չսազող, մեր երկրի համար վատ, իրոք մեր պատմության մեջ սև էջեր եղավ, ըստ ամեն ինչը ազդեց եւ գործունեության վրա եւ ամեն ինչով, բայց տարին ավարտում ենք փորձելով այդ հարցերը, որ ցակեցին, նաեւ այդ հարցերի վրա ինչ որ լույս սփրելով։ Փորձեցինք այս տարի լինել բավական պոզիտիվ եւ դրական, որպեսզի հույս տեսնենք այդ ամեն ինչի մեջ եւ շարունակեն գործունեությունը, բայց այս տարի իրոք շանսերը եւ հարվածի չափերը շատ ուժեղ են, որպեսզի կարողանային ողնաշարի որոշակի մաս կոտրեին, բայց չկարողացան։ Իսկ համար Գայքն էս բաներ ասեց, մտքերով ընկա, ճիշտ հետարքիր բաներ ասեց։ Ես մտածում եմ, որ այո, շատ process-ներ եղան, եւ քաղաքական, եւ քաղաքացիական, եւ նաեւ շատ տխուր դեպքեր եղան տարվա սկզբին, մենք հենց գալուց այդ քննարկում էինք ավետիսյանների ընտանիքի հետ կապված, մի խոսքով իրոք տային բարդ էր, դժվար էր, բայց եթե հենց նայենք քաղաքական process-ներին եւ քաղաքացիական շարժումներին, կարող եմ ասել, որ պետությունը գնում է դեպի կայացում, այսինքն ամեն process-ով, որտեղ ժողովուրդը շահում է կամ թեկուս պարտվում է եւ ավելի կոփվում այդ պարտության մեջ, մեր պետությունը մեկ այլ առաջ է գնում, երկար ճանապարհ ունենք, 20 քանի տարեկան պետություն ենք, 24 տարեկան մեջ ենք մտնում պետություն ենք, շատ երիտասարդ պետություն ենք եւ շատ բաներ դեռ պետք է մեր գլխին գա եւ այդ շատ բաները մենք պետք է բաներ լուծում տանք։ Հենց մենք հանրությունը, ի վերջո պետությունը հանրություն է կայացնում, այնպես որ իսկ այս տարին բուրն էր այդ ամեն ինչով, եւ այդ ինչքան բուրն է լինում տարին, այնքան դու ավելի արագ ես մոտենում վերջնական քո պատկերացրած պետությանը։ Հուսով եմ հանրությունը մարտահրավերներին եւ մարտահրավերին լավ է դիմացել, ես համարում եմ բավարար, եւ կայացումը հանրության որպես պետության, նորմալ պետության հանրություն արագացել է այս տարի։ Ճիշտ է, եղել են նաև դժվար պահեր, բայց նույնիսկ ասում ամեն
դժվար պահը մեզ ավելի ուժեղացնում է։ Այնպես որ համարում եմ ինչքան էլ դժվար էր, ինչքան էլ դանդաղ էր, դա հետագայում մեզ արագացնելու է։ Այնպես որ փորձենք գնալ առաջ։ Քանի որ խոսեցինք այդ ոլորտից, մի քարձի եւս, նաեւ դուք շատ ակտիվ եք հասարակական գործունեության մեջ եւ գովելի է, որ շատ արվեստագետներ գուցե չցանկանան այդ առումով Երևալ որպես ընդդիմադիր, բայց դուք թե 150 դրամի հետ կապված, եթե շատ հարցերում երևում է, որ դուք ձեր գործն եք անում, վարակիչ է սա, կարողանում են մյուսները նույնպես գravel տեսնելով հայ մարության արից, գուցե մենք էլ անենք, ամեն դեպքում հաղթարենք այդ վերին ուղակի հետ կապված խնդիրը։ Ես համոզված եմ, որ յուրաքանչյուր ասպարեզում, միայն ոչ թե այն ասպարեզը, որ Երևացող է, ասեմ արվեստի ասպարեզը, յուրաքանչյուր ասպարեզում ոլորտում ես տեսնում եմ առաջընթաց, այսինքն շատ ավելի շատ մարդ գիտակցում է, որ իրենք են տերը իրենց երկրի, եւ իրենք իրենց վրա պարտավորություն կա վաղվա օրվա համար։ Ինչքան շատ մարդիկ իրենց մեջ դա հասկանան, այդքան նորից եմ ասում, շուտ մենք կհասնենք ավելի լավ պետության։ Մնում է միայն բաժակ բարձրացնել ու շնորհավորել։ Օկեյ, ես սպասում եմ այդ պահին։ Լավ, ատեսությամբ դողորվեք հանդեն։ Շնորհակալ եմ։ Այո։ Էդգար ջան, ինձ թվում է դու արդեն եթերում ես։ Գուցե։ Եվ խնդրեմ ձեր մաղթանքը մեր հեռուստադիտողներին, քանի որ մեզ դիտում են աշխարհի բոլոր անկյուններում, եւ աշխարհի բոլոր անկյունների հայերը կարող են նաեւ լսել, խնդրեմ, շնորհակալանք։ Ես իրոք սրտանց ուզում եմ շնորհավորել բոլորին տոների կապակցությամբ։ Սա ինչ ասում ենք, հիմա ինչ որ կմաղթեմ բոլորից, սա ուղղակի առիթն եմ օգտագործում մաղթելու, բայց եթե այս առիթը չլներ, սա մի մաղթանք է, որ ամեն օր կարող է բոլորիս իրոք պետք գալ։ Ես ուզում եմ, որպեսի մոտակա տոներին ուրախությունը ոչ մեկի չլինի ստիպված ուրախություն, չլինի գիտակցված ուրախություն, այլ լինի իրոք անգիտակից մանկական մաքուր եւ սրտանց ընտանեկան ջերմ ուրախություն։ Ես շնորհում եմ բոլորի տոները սրտանց։ Միանում եմ Գարիկի ասացներին, շատ լավ ասեց, իրոք շատ կարևոր է, որ մարդ սրտանց ուրախանա եւ ցանկանա նույն ուրախությունը իր դիմացին, իր հարազատին եւ անգամ անծանոթին։ Շնորհավորում եմ բոլորին։ Շնորհակալություն եւ շնորհակալ ձեր պոզիտիվ ներկայացման համար։ Շնորհակալություն եւ շնորհակալություն, որ մեզ հրավիրեցիք։ Մենք պատրաստ ենք դարձյալ բացենյակի դռները բացել եւ լուսաբանել ցանկացած իրադարձությունը, որը բարին է խորհրդանշում եւ որը համախմբում է ոչ միայն երևանցիներին, նաեւ հայերին առհասարակ, որտեղ, ինչպես մեր խոսքի սկզբում նշեցինք, դա մեզ համար շատ կարեւոր է, ինչպես եւ ձեզ համար։ Շնորհակալություն, ձեզ բարի ճանապարհ։ Ձեր շնորհակալություն, դբալավա, ինչպես սկզբից նշեցինք, ասում եմ դբալավա։ Եթե նկատել եք, դբալավի վրա դից եք աշխում, այսինքն դբալավից դուրս եք գալիս։ Եվ առաջարկում մնալ դբալավում։ Նույն եք մաս այդ իսկ շնորհակում ենք աշխատել եթերում Ֆորտունան, շնորհակալ ակումա չէ բացենյակի դերները բաց։ Սիրելի հեռուստատեսող բարեկամներ, մենք դարձյալ եթերում ենք եւ բարի լույս, եթե հենց նոր միացրեցիք ձեր հեռուստացույցը եւ Ֆորտունա Մարզանյանի եթերում Բարձենյակին եք հետևում, բարի լուսավոր առավոտ ենք ձեզ մաղթում եւ տոնական, որովհետեւ հենց այս երեք կողմ ենք միասին կփոխենք տարեթիվը 15-ը կփոխարինվի 16-ով, 2015-2016-ով։ Եվ մենք խոսենք եւս մի քանի հետաքրքիր կետերի մասին։ Հարգելի բարեկամներ, հետաքրքիր փաստօրինակ հարավային Ամերիկայի բնակիչները նախընտրում են ամանորը դիմավորել դու-դու-դու-դում վար ներքնազգեստներով։ Նրանք կարծում են, որ հենց այս խորհուրդն իր մեջ այլ նպատակներ է պարունակում, այն, որ տարին ավելի գունեղ է լինելու, այն, որ տարին ներքին խանդավառությունների ու սիրառատ խոստումներ է խոստանում տալիս։ Մենք նրանք կարող են այդպիսի տարօրինակ բաներ մտածել։ Դե հիմա այդ կար ջան, նրանք ապրում են հարավային։ Բայց ինչ-որ տարօրինակ բան ներկայացնեն։ Էջ, ելի հարավային Ամերիկայի հետ կապված Չիլիի Տալկա քաղաքում այսպիսի սովորություն կա, պետք է ամանորը նշել գերեզմաններում, նրանք մտածում են, այո, որ հանգուցյալ բարեկամներն են սպասում են այնտեղ եւ անպայման նրանք ամանորը պետք է չնի դեպ հին պատմություն չունի, ընդհանրապես 1995 թվականից է այս ծեսակատարությունը սկսվել, բայց արդեն 5000 մարդ մասնակցում է դրան, այնտեղ թեթև լուսավորվում են գերեզմանները եւ հնչում է դասական երաժշտություն եւ մարդիկ գնում են եւ քիթիկին այսպես բաժակը հանգուցյալ եթե հասնում է շնորհավորում են եւ այսպես
չգիտեմ հանում դնում են թե չէ, բայց ամեն դեպքում Էդգար ջան, տոներից առաջ ես ինչ արտահայտություններ ես օգտագործում։ Տոների հետ է կապված, Անահիտ ջան, տոների հետ է կապված նույնպես։ Այդ մարդիկեր էսպես են տոնը իրենց նշում։ Ինչ լավ է, որ մենք այսպես ենք նշում, չէ՞։ Այո, այսպես։ Թայթի մեզ այստեղ էլ վաճ են կերակրում։ Իսկ մնացածի մասին հարգելի բարեկամներ, տատիկի տեղատոմսից հետո մնացեք մեզ հետ։ Ես ուզում եմ, որ այս պահին մենք շնորհավորենք աշխարհի բոլոր տատիկների գալի կամաննորը եւ բոլորին մաղթենք ուղղակի, որ միշտ լինեն առողջ եւ միշտ լինեն մեր կողքին եւ շատ լավ դեղատոմսեր գրի առնեն, որ մենք էլ այսպես նստենք բացենյակում, քննարկենք, խորհուրդներ տանք մեր բոլոր հեռուստատիտողներին ու ասենք, որ ժողովրդական բժշկությունը լավագույնն է, ձայնս կտրվում է, գիտես։ Իմ ձայնը, եթե դու նկատեցիր, երևի չես էլ նկատել, սկզբից արդեն կտրված էր այն ջան։ Դու քո ձայնը չի, ախր քո ֆանտազիան այնքան է կտրվել, որ ձայնի վրա է ազդում Էդգար ջան։ Այո, դա կարծես շղթայական կապ ունի մեկ միջի, որ սկսում է այսպես միջև որ օրգանիզմը տանում է։ Տատիկն ասում է, էլի ես եկա, դուք սկսեցիք խոսել։ Ամեն դեպքում կան ընտանիքներ, ուզում էին նշել Անահիտ ջան, որ տատիկի հատուկ պատրաստած բաները շատ ավելի գեղեցիկ եւ շատ ավելի համեղ են դարձնում տոնական սեղանը։ Օրինակ իմ տատիկը տնական գաթա էր թխում, որ հիմա հազվադեպ չեմ էլ հանդիպում, իհարկե պատասխանում, բայց տատիկի թխած գաթան ուրիշ էր։ Հետո մետաղադրամեր չէ դնում, մեջը որ կտորներով հետո բաժանային, այո, տեսնում եմ։ Հետո մետաղադրամը ում որ ընկնում էր, տարի նրա համար իսկապես հաջողակ էր լինում, այդպես էին ասում, եթե տատիկս այդ խորթով էր գաթան պատրաստում, իհարկե յուրաքանչյուր ոք այս պայն հաստատ գրի է առնում ու հիշում է, թե իս տատիկը եւ իրենց տան մեծերը ինչ ավանդույթներ ունեն։ Տատիկի դեղատոմսում էլ այսօր մենք խոսենք մանդարինի օգտակարության մասին։ Առաջինը այն փաստն է, որ նկատած կլինեք հարգելի հեռուստատողներ, եւ ջերմություն եք ունենում, հաճախ եք ցիտրուսային որևէ մրգի կարիք զգում, մասնավորապես մանդարինի։ Դրա համար եպկա բարձր ջերմություն ու նաեւ ծավալի զգացում էի հայտ գալիս, մանդարինի հյութը քամեք եւ խմեք, դրան օգտակար ոչինչ ուրիշ չկա։ Դա լավագույն դեղատոմսն է։ Այն նաև ասթմայի կրծքահեղձուկի համար հրաշալի միջոց է, ինչպես նաև բրոնխների բուժման նպատակով է օգտագործվում։ Թոքերը խորխից մաքրելու համար լավագույն տարբերակը հանդիսանում է հենց մանդարինը եւ ամեն առավոտ մի քանի ամիս շարունակ, միջև որ զգաք փոփոխությունը, բարեկամներ։ Մանդարինի կեղևի եփուկը 1:10 հարաբերակցությամբ փապկեցնում է հազն ու խորխաբեր ազդեցություն ունենում։ Փոր լուծով ուղեկցող ստամոքս աղիքային տրակտի ժամանակ եւս մանդարինը լավագույն միջոց կարող է լինել, եթե իհարկե այն անոթի չեք օգտագործում։ Մանդարինի կեղևը նույնպես ախորժաբեր հատկություն ունի, դեղագործության մեջ նա մարսողությունը բարելավող միջոց է, որպես օգտագործում կեղևից պատրաստված թումի 10-ից 20 կաթիլ է, դրա համար հարկավոր ուտելուց 15-ից 30 րոպե առաջ։ Այնպես որ հարգելի հեռուստատիտողներ ջան, լավագույն իսկապես մնում է ժողովրդական միջոցը, որովհետև ամանորին ուզենք չուզենք, որոշակիորեն ստանդարտը փոխվում է եւ պետք է իմանալ հատկապես ինչը կարող է բարեկարգել մեր ստամոքսը, եւ որպեսզի մենք խնդիրներ չունենանք, բացում եմ մանդարինը եւս շատ օգտակար է տարբեր առիթներով։ Մնացեք մաս հատակրկիր միանշանակ արջևում, այս մենք շնորհակալ ենք բացենյակը։ Սիրելի հեռուստատիտողներ, շարունակում ենք Անահիտ ինչպես խոստացավ նախկին թեման, այն էր ամանորը ինչպես են նշում տարբեր երկրներում, եւ շատ հետաքրքիր է Ռոմի եւ Սիգարի հայրենի Կուբայում ժամացույցի զանգերը հնչում են 11 անգամ դրանով, նրանք ժամացույցին թույլ են տալիս ամանորը սկսել իրենց հետ, նաեւ պատուհանից դուրս են թափում ջուր, որը խորհրդանշում է մաքրությունը, թափանցիկությունը եւ թարմությունը։ Հարգելի հեռուստատիտողներ, մենք շարունակում ենք, եւ յուրաքանչյուր երկիր իսկապես իր ավանդույթն ունի, Հայաստանում տնետում գնալն է, որը դու սիրում ես տնետում գնալ։ Ժամը առաջ գուցե սիրում էի, հիմա այդքան չի, ուղղակի մի քիչ բարտավարություն բնույթ է գրում։ Այո, մի քիչ չէ, ասում ես շատ։ Եվ գիտես, բայց իհարկե ամեն դեպքում, երբ որ գնում ես, դա այդ նորտը գուցե տանից դուրս գալուց դժվար է, բայց երբ որ գնում ես, ամեն դեպքում այնպեսի մարդիկ չեն, որ դա հաճ, եթե գնում ես անպայման գոնի ինչ որ հաճելի պահկա, դա դառնում է գեղեցիկ այդ պահին։ Ուղղակի է, որ մտածում ես, արդեն պետք է գնաս, եւ հերթականության դա էլի չի դժվար, բայց որ գնում ես, այդ պահին շատ հաճելի։ Դու ոչ միտեղ մեր պատրաստած գլինչիկի չես գրել, փորձի պասուտ տոլման աս, ավելի համար։ Այո, լինում, ասենք հաջորդ տարի նույն օր ամբողջ տարի չկա, նոր տարին հայտնվում է, դա արդեն մի քիչ։ Բայց դա իր լավ կողմն է ունի, Անահիտ ջան, ես նոր տարին չլի կարող տարիներով չհանդիպեի այդ մարդ հետ։ Լավ, քանի որ դու որոշել ես ինձ այսօր միշտ հակառակ անել,
կոտեսակետից։ Չէ, սուղակի քովիշ նեգատիվ բաներ ուզեմ փորձում եմ պոզիտիվ գույները քնել փոխից։ Ինչ ասում։ Հակել հերստատիտողներ, կապ չունի, որ իմ ձայնը կտրված արդյոք նոր տարի է, ես էլ ձմեր պապից նոր ձայն կուզեմ։ Ֆիլիպիններում շատ կարևոր է հատկապես հարգելի բարեկամներ կլոր ձևերը։ Կենտրոնում հսկական կլոր սեղան է բազմաթիվ մրգերով, այսինքն սեղանի ձևը պետք է անպայման կլոր լինի, Էդգար։ Հետո մարդիկ այդ օրը հագնում են պուտիկա, որ ինչ-որ զգեստներ, որ խորհրդանշի ձու, հավկիտ։ Բացի այդ, կարևոր բաղադրիչ է նաև այն, որ այն իսկապես բարեկեցություն է բերում և կլոր է նրանց ապացուցումը, որ տարին կլոր տարին ավելի լավն է լինել։ Եվ ընդհանրապես, նրանց մոտ ամեն ինչը կլոր է, ամեն ինչը։ Երևի ուղեղն է։ Ամեն ինչի մեջ նաև ուղեղն է մտնում։ Ամանորի գիշերը նաև բան էի ուզում ասել։ Չէ, չի ասա։ Իսկ Էկվադորում պատրաստում են փաստորեն խրտվիլակներ եւ յուրաքանչյուր ընտանիք հենց ինքը իր համար, իր ընտանիքի համար պատրաստում է խրտվիլակ, այն լցնում են փայտով, թղթերով, այն ինչ որ հնարավոր է վառել։ Եվ նրանք դրանով վառում են կարծես իրենց անցած տարվա հետ կապված ամեն վատ բան, որպեսզի նոր տարին նոր գույներով, նոր երանգներով գա եւ ամեն ինչ նոր լինի։ Որը մաղթում ենք նաեւ ձեզ, ուզում ենք, որ ձեզ համար լինի հրաշալի, գեղեցիկ տարի։ Եթե 2015 թվականի ընթացքում ինչ-որ վատ բաներ են եղել, թող որ դրանք դառնան ուղղակի զավեշտի հումորով հիշելու պատճառ, Անահիտ ջան, եւ գալիք տարին լինի ամենակարևոր բաներից մեկ լավ ատեսությունը, դա մեզ օգնում է գնալ առաջ, ամեն դեպքում վատ բան եթե լինելու է, լինում է, բայց կարևորը չկոտրվենք, չհիասթափվենք, չհուսալքվենք, զինված համբերությամբ, այո, եւ լավ ատեսությամբ գնանք առաջ։ Ես էլ ուղղակի ուզում եմ մաղթել, որ յուրաքանչյուրիդ ներսում, որքան որ շատ էր ջերմությունը 2015-ին, 2016-ին ավելի շատ լինի, որովհետև հենց այդ ջերմության, այդ ներքին ուրախության լավատեսության շնորհիվ է, որ հաղթահարում է յուրաքանչյուր խոչընդոտ։ Կարծես թե իսկապես անհնար է խոսել խոչընդոտների չգոյության մասին, որովհետև նրանք իսկապես կան, իսկ այն ամեն ինչ, որ վաստակում ես խոչընդոտներից հետո, ավելի թանկ է թվում, քան կար, և հենց այդպես է, որ կա։ Մենք մաղթում ենք, որ 2016-ը լինի սիրո, երջանկության, հաջողության ու նորանոր ձեռքբերումների տարի, հարգելի հեռուստադիտողներ։ Մենք ձեզ շատ սիրում ենք, շնորհակալություն, որ ամբողջ տարվա ընթացքում, տեսեք ինչ եղավ, ամբողջ տարվա ընթացքում ընդնում էր Անահիտ Կանջակալը, ամբողջ տարվա ընթացքում մեզ հետ եք, մեզ հետևում եք, և յուրաքանչյուր անգամ ձեր ասելիքով, ձեր կարծիքով կիսվում ենք։ Բացենյակը 2016-ին է լինելու է ձեր կողքին, իսկ այսօր ամբողջ եթերը տոնական է լինելու, Ֆորտունա Մարզային արել է ամեն ինչ, որ ձեր յուրաքանչյուր լոռեցու նոր տարին լինի ավելի հետաքրքիր և ավելի կոնկրետացրա, ինչ ունենք այո, և մենք այսօր շատ շատանակ ընկաններ ունենք, ես խոսեմ նաև բացենյակի մասին, որովհետև ֆիլմը եթե հեռարձակվելու հենց այս երեկո, այնպես որ հեռուստացույցի ալիքը փոխել չի թույլատրվում, չի կարելի, և շատ շատանակ ընկաններ, բայց չսպասված հյուրի մասին ասենք, որ չսպասված ակնկալ է, հավանաբար չսպասված, բայց սպասված։ Հիմնականում դերակատարները բացենյակից են։ Ամբողջ ստեղծագործական թիմը, այո, 70%-ը բացենյակից է, բայց մենք մի ընտանիք ենք։ Այո, մենք մի ընտանիք ենք։ Բոլոր մաղթում ենք միայն հաջողություններ, ժպտացեք լայն և տոնական տրամադրություն թող լինի ձեր յուրաքանչյուրի ներսում, շնորհավոր նոր տարի և սուրբ ծնունդ։ Շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։ Եղեք երջանիկ և միշտ գտեք լուսավոր կետեր ուրախանալու և ավելի տոնական դարձնելու ձեր օրը։ Թող ձեր առավոտները 2016-ին ավելի պայծառ լինեն։ Շնորհավոր նոր տարի։ Շնորհավոր։